Արտահերթ հարցի իրավունքով ես հանդես կգամ, պարոն Վարդևանյան, գրանցված էլ եմ, մի քիչ շուտ կտամ ուղղակի, որ կոնտեքստի հետ համապատասխանի։ Ասում եք, ձեր գործընկերների բնորոշմամբ քաղբանտարկյալ Արթուր Սարգսյանի ձայնագրությունը, որում հիշեցնեմ, վերջինս ասում էր, որ իրենք ձեռք են բերել աստղիկներ, որ այդ աստղիկները ոչ թե ծակում են մեքենայի ակը, այլ ճղում են մեքենայի ակը, որ այդ աստղիկները պետք է շաղ տան Երևանի փողոցներում, կոնկրետ պլանավորման մասին էր խոսքը։ Ո՞ր կոնտեքստում է ասվել, որից որ կտրված այդպես նենգաբար ներկայացվել է հանրությանը։ Ո՞ր կոնտեքստում է ասվել, օրինակ, չգիտեմ, ասվել է, որ դա պետք է անել օրինակի համար Հայաստանի նկատմամբ թշնամաբար տրամադրված մի երկրի մայրաքաղաքի փողոցներում, թե ասվել է, որ դա պետք է անել ինչ որ դերային խաղի ժամանակ, որը էլի ինչ որ տենց մարդու ֆանտազիա կարա լինի, կարա չլինի։ Ո՞ր պարագայում է դա, ո՞ր կոնտեքստում է դա ասվել, պարոն Վարդևանյան, որ դա կոնտեքստից կտրված է եղել, դա մեկ։ Եւ երկրորդը, արդյոք չեք կարծում, որ կատարյալ արժեզրկվում է կատարելապես քաղբանտարկյալ բառը որպես այդպիսին, երբ ամեն քաղաքականությամբ զբաղվող մարդու, որը որ անցնում է քրեական գործով, կալանավորվում է կամ ենթարկվում է տնային կալանքի, առանց բացառության ամեն ընդդիմադիր հայացք ունեցող քաղաքական գործչի, որի նկատմամբ հարուցվում է գործ եւ կիրառվում է խափանման միջոց, առանց բացառության այսքան ժամանակ մեկը չի եղել, որին դուք կամ ձեր գործընկերներից որևիցե մեկը կամ բոլորդ միասին չանվանեք քաղբանտարկյալ։ Շնորհակալություն։ Նախ անդրադառնամ առաջին հարցին, շնորհակալ եմ։ Իսկ օրինակ, դուք բոլորդ համոզված եք, որ նշված ձայնագրությունը օբյեկտիվ իրականության մեջ հենց այդպես է տեղի ունեցել։ Չէ, տեսեք, հարգելի գործընկերներ, մենք կամ հավատ ունենք իրավական պրոցեսի նկատմամբ, կամ չունենք։ Հավատը ո՞րն է։ Ցանկացած ապացույց դատարանում հետազոտվում է։ Դրանից հետո, երբ այն անթույլատրելի չի ճանաչվում, դրա սկզբնաղբյուրը լինում է պատշաճ, նոր դրանից հետո դա դառնում է իրականություն։ Հիմա կամ դա հարգում ենք, կամ չենք հարգում։ Ի դեպ, գիտեք միջազգային փորձում ինչի դուք այլ գործերով տենց ձայնագրություններ չեք տենում։ Այդ չեն հրապարակում։ Որովհետև գիտենք դա կարող է ապացույց չի։ Օրինակ դուք Դոնալդ Թրամփի քրեական գործից տեղեկացված եք, չէ՞։ Ձայնագրությունը ինչի հրապարակված չի։ Դուք գիտեք, չէ՞, ինչերի է վերաբերում։ Շորթումից մինչև կաշառք ընտրական գործընթացի։ Ձայնագրությունները հրապարակվել են, ոնց է օրինակ պարոն Դոնալդ Թրամփը շփվում իր փաստաբանի հետ։ Դուք գիտեք, որ Դոնալդ Թրամփի փաստաբանը հետո իր դեմ ցուցմունք ա տվել։ Բայց ոչ մեկ չի ասում Դոնալդ Թրամփի փաստաբանի տված ցուցմունքը վերջնական ճշմարտություն է։ Հղում էլ չեն տալի։ Բա ինչի՞ ա տենց։ Կարող է, որովհետև կա due process, պատշաճ իրավական գործընթաց։ Թե ընդ էլ չկա, այնտեղ ուղղակի ուրիշ սխալ բան են անում։ Եկեք բոլոր դեպքերում իրավական պրոցեսի նկատմամբ հարգանքով վերաբերվենք։ Ես դա այդ մասով կպատասխանեմ։ Աստղիկների հետ կապված։ Դուք գիտեք, որ դա իրականությունը չէր։ Չէ, գիտեք թե չէ, զուտ ուղղակի ուզում էի հարցնել։ Չկա տենց բան։ Աստղիկներ չկան։ Հա, այսինքն մի բան հարցնեմ, հարգելի գործընկերներ։ Տեղից մի արձագանքեք, սիրելի գործ։ Դուք պատկերացնում եք, որ քրեական գործերը դա մարդկանց միջև խոսակցություններն է։ Ձեզ տեղեկացնեմ ուղղակի, կան հենց ձեր իշխանության ժամանակահատվածում օրինական ուժի մեջ մտած դատավճիռներ, որ ասում է զուտ խոսակցությունը երկու անձի միջև, նույնիսկ ցնցող բովանդակության, շատ վատ բովանդակության, քննադատելի, պարսավելի բովանդակության, դա հանցանք չի, որովհետև եթե զուտ մարդիկ խոսում են, դա հանցանք չի։ Դա ձեր իշխանության ժամանակահատվածում օրինական ուժի մեջ մտած դատավճիռներն են ասում։ Ինչ վերաբերում է քաղբանտարկյալ եզրույթին, սիրելի հայրենակիցներ, առիթը օգտագործելով, քաղբանտարկյալ եզրույթի համար կապ չունի անձը զբաղվում է քաղաքականությամբ, թե չի զբաղվում։ Հարցը հետևյալն է, անհավասար պայմաններ են ստեղծվում։ Մեկի դեպքում, օրինակ, կալանք չի կիրառվում, մեկի դեպքում կիրառվում է, քաղբանտարկյալ է։ Սա է Եվրոպայի խորհուրդը ասում։ Եթե ուրիշ բանաձև եք ուզում առաջարկենք, որ շրջանակը նեղացնենք, առաջարկեք։ Պարոն Վարդևանյան, 3 րոպե խոսեցիք, այդպես էլ չասեցիք այն կոնտեքստը, որից որ կտրված էր կոնկրետ այդ հատվածը, որտեղ ձեր գործընկերների բնորոշմամբ քաղբանտարկյալ Արթուր Սարգսյանը խոսում էր այն մասին, որ պետք է աստղիկներ շաղ տալ Երևանի փողոցներում, որոնք որ ոչ թե ծակում են մեքենաների ակերը, այլ ճղում են դրանք, ու փաստացի, եթե այդ նկարագրված գործողությունը տեղի է ունենում, առաջացնում են քաղաքացիների կյանքի և առողջության համար վտանգավոր իրավիճակ, պարոն Վարդևանյան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Չէ, չէ, չեմ ավարտել, պարոն Վարդևանյան։ Բայց մինչև այդ, որ ասում եք երկու հոգու միջև աստղիկները չեն գտել։ Դա նույնն է, ոնց որ երկու հոգի իրար հետ խոսան, մեկն ասի, դե ատրճանակը կտաս, որ վաղը Պողոսին գլխից գնդակահարեմ, այդ ձայնագրությունը լսվի, մեկը լինի օպերատիվ հսկման տակ, այդ ձայնագրությունը լսվի, բնականաբար իրավապահ մարմինները գնան այդ ասողին ձերբակալեն, որպեսզի սպանություն թույլ չտան, ատրճանակը չկարողանան գտնեն։ Դուք գաք էստեղ ասեք, բա ատրճանակը չգտաք, հարգելի գործընկերներ։ Թեև մարդը հստակ գծել էր, որ ինքը ուսումնասիրել էր, որ Պողոսը տնից դուրս է գալի ժամը 5-ին, ժամը 5-ին իրան բռնելու համար ինքը պետքա գնա, էստեղ նստի, էստեղ դիրքավորվի, էս մի բան անի, էս ժամին մութ ընկնի ու տենց։ Շնորհակալություն։ Եթե թույլ տաք մի քանի վայրկյան էլ ավել, ես պատասխանեմ։ Հիմա պատկերացրեք իրականությունը ինչպես է լինում, սիրելի հայրենակիցներ, նման դեպքերում, երբ օպերատիվ հետախուզական միջոցառման ընթացքում նման ձայնագրություն է օրինակ ի հայտ գալի իրավապահ մարմինի մոտ։ Ոչ թե ձերբակալման որոշում է կայացվում, այլ օպերատիվ հետախուզական միջոցառում է իրականացվում։ Օրինակ, նկարագրված իրավիճակում սկսում են հետևել այդ մարդուն։ Ինքը գնում է իրապես զենք վերցնելու, թե օրինակ գնում է պաղպաղակ ուտելու։ Որովհետև կարող է, կներեք արտահայտությանս համար, բայց գլուխ է գովում խոսակցության ընթացքում։ Ինչի համար եմ սա ասում։ Որովհետև օրինակ աստղիկներ այս ամբողջ քրեական վարույթի ընթացքում ձեռք չի բերվել, բայց թե իրականում շարժառիթը ո՞րն ա եղել, ֆանտաստիկ լուծում ունեմ։ Որովհետև օրինակ այս վերջին օրերին, ամիսներին տարբեր ձերբակալումների, կալանքների շրջանակներում մեկը դատարանում ուղիղ ասեց, որ գլուխ էր գովում։ Ուղիղ։ Ձեր հրապարակած ձայնագրություններից մեկն էր դատարանում եկավ, ասեց, ինչ ա ի նկատի ունեցել, ասեց, գլուխ ա գովացել։ Ինչ վերաբերում է Արթուր Սարգսյանին, լուծումը տամ, պարոն Ալեքսանյան, կոնտեքստը բացահայտելու ամենասպառիչ կերպով։ Եկեք հիմա 20 րոպե շուտ ընդմիջենք, Արթուր Սարգսյանի մասնակցությունը ապահովենք, ելույթ էլ ունենա ի վերջո իմ հարցով։ Չէ՞ որ պաշտպանել եմ այսքան ժամանակ իրան։ Պարոն Վարդևյան, Ընկեր ենք ի վերջո։ Ի դեպ, 20-30 վայրկյան ավել խոսեցիք արդեն։ Բայց նիստին ապահովելը բացառապես կբխի Սահմանադրության և Սահմանադրական դատարանի Մենք ձեզ լսեցինք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։